Սահմանադրության փոփոխությունն արդյոք հանրային օրակարգ է, թե այն ինչ որ խմբի կամ կլանի թելադրած օրակարգն է։ Ինչպես ձևավորել օրակարգ, որն իրապես կլինի հանրության օրակարգը։ Նոյեմբերի 20-ին Երևանում հանրային օրակարգ հասարակական կազմակերպության եւ Ստեփանակերտի մամուլի ակումբի կազմակերպած քննարկման առանցքում այդ հարցն էր։ Հանրային օրակարգ հասարակական կազմակերպության հիմնադիր Գեղան Բաղդասարյանն ընդգծում է, որ հայության դժբախտությունների գլխավոր պատճառը եղել է այն, որ մեր անձնական շահը հաճախ չի համապատասխանել հանրային շահին եւ ի վիճակի չեն եղել ձևավորել հանրային օրակարգ։ Օրինակ այսօր է համաձայնության շուրջ այս այն ամենի ինչ կատարվում է եւ ռոմանց կողմից դիտարկում է որպես նույնպես արեստական օրակարգ։ Այս պահին ամենակարևոր խնդիրը չէ մեր ժողովրդի առջև ծառացած, ինձ համար անկեղծորեն ասած բավական լուրջ կասկած է, ես գիտեմ որ քանի դեռ ասենք ընտրական ցուցակների հարցը մեզ համար չեն բարձել, անիմաստ է ընտրական գործընթացի մասնակցելը։ Լրագրող Դավիթ Ստեփանյանը նկատում է, որ Հայաստանում հանրային օրակարգը ներգաղթվում է գործող նախագահի փեսա Միքայել Մինասյանի մեդիա կայսրության խողովակներով։ Մեդիափորձագետ Մեսրոպ Հարությունյանը հետաքրքիր փաստ է արձանագրում. Սերժ Սարգսյանի իշխանության գալուց հետո ՀՀԿ գրասենյակն է դարձել որոշումների ընդունման կամ հայտարարման վայրը։ Եթե դուք ուշադրություն դարձրել եք Սերժ Սարգսյանի իշխանության գալուց առմիջապես հետո քաղաքական բոլոր գործընթացների վերաբերյալ որոշումները կայացվում են հուսակության գործադիր մարմնում եւ լրատվամիջոցներին մղում են այնտեղ։ Վերջին 7 տարում ներքին արտաքին քաղաքականության վերաբերյալ Սերժ Սարգսյանի իբրև Բաղրամյան 26-ում նստող պաշտոնատար անձի մամուլի խոսնակը որևէ քաղաքական հայտարարություն չի արել։ Հարությունյանը հակասահմանադրական է որակում, որ ներքին ու արտաքին քաղաքական կարևոր որոշումների մասին հայտարարվում է ոչ թե պետական համապատասխան ինստիտուտներում, այլ հանրապետական կուսակցության գրասենյակում։ Արեստականորեն քաղաքական մարմինը տեղափոխվել է մի կուսակցության գործադիր մարմնի եւ որոշումները կայացվում են դեռ ըստեղության հակասահմանադրական, դա սովորացվում է, արդեն 7 տարի մեզ վարժեցնում են նրան, որ որոշումները ընդունվելու են այդտեղ։ Եվ այս համանդրական փոփոխություններից հետո որոշումները առավել եւս ընդունվելու են այդտեղ։ Հրապարակախոս Արանե Դոլյանը նկատում է, որ Հայաստանում հանրային օրակարգի ձևավորման խնդիրներից մեկն այն է, որ որոշումներն ընդունվում են մարդուց դուրս։ Ազգային այս տիպի պետությունը, որ մենք ունենք, խիստ էլիտար, խիստ էլիտիստական էլիտար չէ, որտեղ որոշումները բոլորը ընդունվում են միայն գործում եւ մարդը պարզապես ուրեմն ենթարկվում է այդ որոշումներին։ Ինչպես անել, որ մարդը դառնա որոշող, հարցադրում է անում Արան Նեդոլյանը։ Քննարկման մասնակից Արթուր Ավթանդիլյանի կարծիքով հանրային օրակարգը պետք է ձևավորվի հանրության համախմբման արդյունքում։ Հանրային օրակարգի ձևավորումը ուղղակիորեն ամենաուղղակի ձևով կապված է մոբիլիզացիայի հետ, որը կարող է ամենատարբեր ձևով արտահայտվել, տարբեր հաշիվներով, ֆորմատներով, լուծողություններով, բայց մեծ հաշվում սովորաբար հենց դրանը վերում է։ Այսինքն գործող հանրային օրակարգը, նույնիսկ եթե պայմանական սահմանում կառավարման է, դա արդեն ինստիտուցիոնալացված մոբիլիզացիան է։ Մեդիա նախաձեռնությունների կենտրոնից Իզաբելա Սարգսյանի կարծիքով կարևոր է, որ միաժամանակ տարբեր օրակարգեր գոյություն ունենան, եւ կարևոր է, որ կուտակվի նախոր շարժումների ինստիտուցիոնալ գիտելիքը։ Թե ո՞նց անենք, որ ամեն անգամ չսկսենք աշխարհի արարումից, ամեն անգամ այս խմբային դինամիկան չգնա այդքան երկար, այդքան բարդ, նաման եթե ունես 20 օր միջև ասենք հանրակրել, այդ ինստիտուցիոնալ պահը, ինֆորմացիայի փոխանցելիությունը ո՞նց կուտակել։ Ես օրինակ դա կքննարկեի որպես առանձին հարց։ Ներկայում Հայաստանում սոցիալական շարժումները պարբերաբար վերելք են ապրում եւ մարում։ Կա արդյոք այն ներուժը, որ դրանք ի վերջո նպաստեն հանրային օրակարգի ձևավորմանը ներքևից։ Ինչ վերաբերում է հիմա կա արդյոք ներուժը, թե չկա, ես կարծում եմ կլինի անպայման, որովհետև հնարավոր չի, որ ինչ-որտեղից մի բան ծնվի ներքևից, մանավանդ որ սոցիալական գիտակցությունը ավելի սերտերվում է։